Ողջույն սիրելի բարեկամներ, եթերում առականին է։ Մարը շարունակում էր պոկել պարտեզի մոլախոտերը և չէր հասցնում սրբել քրտնքի կաթիլները։ Մամ, դու գրեթե պոկեցիր բոլոր մոլախոտերը, ինչու ես անընդհատ չաչարում քեզ։ Որովհետև մոլախոտերը պետք է պոկել անընդհատ։ Շատ հաճախ մի քանիսը մենք չենք նկատում տղաս, իսկ նրանք աճում են ու բազմանում։ Այդպիսիներին մենք միշտ ուշացումով ենք նկատում, ու հետո դժվար է լինում պոկելը, որովհետև հողն արդեն ընտելացած է լինում նրանց։ Հիշիր, դա շրջապատի մարդկանց համար չէ, դա առաջին հերթին ինքներս մեզ համար է։ Ես երբեք չեմ սիրել ծաղիկներ աճեցնել, մամ։ Ոչինչ տղաս, կարևորը դու քո տարածքը մաքուր պահիր մոլախոտերից, հետո կորոշես ծառ ես տնկում այնտեղ, բույն ես սարքում, նստարան, թե մեկ ուրիշ օգտակար բան։ Այո, սիրելիներս, միշտ պիտի պահվի զգոնությունը մոլախոտերի հանդեպ։ Միշտ պետք է զգոն լինել, եթե ցանկանում ենք, որ մեր ծաղիկները մշտապես թարմ տեսք ունենան, այլապես նմանները կխեղդեն ամեն պիտանի բան, թե բնության մեջ, թե մարդկության։ Ցանկությունս է, որ մեր կյանքի ճանապարհին մոլախոտեր քիչ հայտնվեն, քանզի մեր թանկ ժամանակից պետք է տրամադրենք նմանների քախանին։ Սիրելիներս, ձեզ հետ էր Մանուշակ Շիրինյանը, կհանդիպենք, լավ մնացեք։